Իրավական շաբաթ։ Արդյոք օմբուդսմենն ու վերահսկիչ պալատի նախագահը առավել կախյալ կլինեն և կկառավարվեն իշխանության կողմից։ Նոր սահմանադրության նախագծի այս դրույթներին անդրադարձել են մասնակիցները։ Նոր սահմանադրության նախագծի համաձայն վճռաբեկ դատարանի նախագահը և դատավորները նշանակվում են ազգային ժողովի կողմից։ Արդյոք խախտվում է իշխանությունների տարանջատման և հավասարակշռության սկզբունքը։ Նոր սահմանադրության նախագծի համաձայն վճռաբեկ դատարանի նախագահը և դատավորները նշանակվելու են ազգային ժողովի կողմից։ Այդ դրույթները քննադատվեցին ոչ միայն հայ մասնագետների, այլ նաև Վենետիկի հանձնաժողովի կողմից։ Խախտվում է իշխանությունների տարանջատման և հավասարակշռության սկզբունքը։ Մանրամասները Աստղիկ Կարապետյանի ռեպորտաժում։ Վճռաբեկ դատարանի նախագահը և դատավորները կնշանակվեն ազգային ժողովի կողմից։ Նոր սահմանադրության նախագծի այս դրույթների վերաբերյալ, սակայն Վենետիկի հանձնաժողովն իր նախնական եզրակացության մեջ նշել է, խորհրդարանը չպետք է ներգրավի վճռաբեկ դատարանի դատավորների և նախագահի նշանակման հարցերին։ Դա արդարադատության խորհրդի լիազորությունը պետք է լինի։ Մի նոր դերակատար է նախատեսվում սահմանադրական փոփոխությունների նախագծով, որ նախատեսվում է, այն է, որ ազգային ժողովը ևս իր ասելիքը ունենա վճռաբեկ դատարանի նախագահի ընտրության հարցում հատկապես։ Տեսեք, այն որ Վենետիկի հանձնաժողովն էլ ևս խնդիր տեսել էր այստեղ և նշվել էր այն, որ հստակ պետք է կարևորվի անկախությունը դատական իշխանության։ Ես համաձայն եմ այդ մոտեցման հետ։ Արամ Վարդևանյանի խոսքով ավելի ընդունելի կլիներ, եթե վճռաբեկ դատարանի նախագահն ընտրվեր վճռաբեկ դատարանի անդամների կամ բարձրագույն դատական խորհրդի կողմից։ Ինչ վերաբերում է վճռաբեկատյանի դատավորների ընտրությանը, ապա այս դեպքում նրա մոտեցումը փոքրինչ այլ է։ Սակայն պետք է նկատել նաև, որ նույն վճռաբեկատյանի վերաբերյալ բարձրագույն դատական խորհրդը իր ասելիքը ունի։ Այսինքն ազգային ժողովը այնպես չէ, որ ինքն է որոշելու այն ցանկը, այն անձանց շրջանակը, դրանք ամբողջությամբ որոշվում են բարձրագույն դատական խորհրդի կողմից, որ այն մարմինն է, որը փոխարինելու է արդարադատության խորհրդին, և այս տեսանկյունից իհարկե այդ կաշկանդվածության, անկախության խնդրի հետ կապված հարցերը որոշակի առումով լուծվում են։ Փաստաբան Արմինե Հարությունյանը նույնպես վճռաբեկ դատարանի դատավորների ընտրության և նշանակման գործընթացում մտահոգություններ չի տեսնում։ Նրա խոսքով տվյալ դեպքում դատական իշխանության անկախության խնդիր չի առաջանում, քանի որ ազգային ժողովը ստանձնում է ոչ թե ընտրության, այլ նշանակման դեր։ Մասնավորապես վճռաբեկ դատարանի դատավոր ներին անդրադառնալով ասեմ, որ այնտեղ մրցույթային կարգով պիտի լինի ընտրությունը, մրցույթը անցկացնում է դատավորների բարձրագույն խորհուրդը և այդ մրցույթի արդյունքներով յուրաքանչյուր թափուր տեղի համար 3 դատավորի թեկնածությամբ այդպես ներկայացնում է ազգային ժողովին, որ նշանակում է դատավորներին։ Սակայն այս դեպքում մեկ այլ հարց է առաջանում, չէ՞ որ բարձրագույն դատական խորհրդի 10 անդամներից 5-ին ընտրելու է նորից ազգային ժողովը։ Արամ Վարդևանյանը նշում է, որ իհարկե առավել ընդունելի է, որ արդյունավետ գործող տարբերակ կլինի այն, որ նման կառույցում դատավորների թիվը գերակշռող լինի։ Ես ինքս կարծում եմ, որ իհարկե այն, որ իրավաբան գիտնականները պետք է ունենան ավելի լուրջ դերակատարում համապատասխան խորհրդներում դատական որոշումների կայացման գործընթացում, դա միանշանակ է։ Բայց իհարկե, որ լինեն հավասար կամ պատկերացնենք իրավաբան գիտնականները լինեն մեծամասնությունը, դա կարծում եմ ևս արդյունավետ մոտեցում չէ։ Ես կարծում եմ, որ պետք է ամեն դեպքում մեծամասնությունը լինեն դատավորները։ Մասնագետների խոսքով ողջունելի է, որ այս նախագծով ընդհանուր առմամբ առավել լայն լիազորություններ են տրվել բարձրագույն դատական խորհրդին։ Իսկ փաստաբան Արմինե Հարությունյանը նշում է դատական համակարգին վերաբերող կարևոր փոփոխություններից մեկը։ Նախագծով հստակ ժամկետներ են սահմանվել դատավորների և դատարանների նախագահների պաշտոնավարման համար։ Մենք ունենք բավականին լավ դատավորներ, որոնք այդպես էլ առաջխաղացման հնարավորություն չեն ունենում, որովհետև ասենք երկրորդ սահմանադրությամբ դատական օրենսգրքով և դատավորների կարգավիճակը սահմանող այլ ակտերով դատային նախագահի փոփոխությունը ավելի կոշտ գործընթաց է ենթադրում։ Եվ մենք պրակտիկայում ունենք դատաների նախագահներ, որոնք տասնյակ տարիներ նույն պաշտոնում են, մինչդեռ դա կոռուպցիոն ռիսկեր կարող է իր մեջ պարունակել։ Նշենք նաև, որ այս դրույթները դրական գնահատականի են արժանացել Վենետիկի հանձնաժողովի կողմից։ Նոր սահմանադրության նախագծով մարդու իրավունքների պաշտպանը և վերահսկիչ պալատի նախագահը ընտրվում են ազգային ժողովի կողմից պատգամավորների ընդհանուր թվի 3/5 ձայների մեծամասնությամբ 6 տարի ժամկետով։ Սահմանված այս կարգի վերաբերյալ խնդիրների և մտահոգությունների մասին զրուցել ենք ոլորտի մասնագետների հետ։
Մանրամասները Էլեն Բաղդասարյանի պատրաստած ռեպորտաժում։ Նոր Սահմանադրության նախագծի ամբողջական տարբերակի հրապարակումներից հետո բուռն քննարկումների առարկային դարձել մարդու իրավունքների պաշտպանի և վերահսկիչ պալատի նախագահի ընտրության վերաբերյալ կարգավորումները։ Կա մտահոգություն, թե այդպիսով այս երկու ինստիտուտներն էլ կառավարվելու են միևնույն կենտրոնից և դրանց անկախությունը կասկածի տակ է դրվելու։ Չի կարող Հայաստանում լինել որևիցե անկախ պետական մարմին, որևէ անկախ պետական պաշտոնյա, հետևաբար հիմա մտնել տեսականային վեճի մեջ, թե ով ում պետք է նշանակի, ով ում վերահսկի, անիմաստ է։ Ես ոչ մի տարբերություն չեմ զգում, բոլորն էլ լինելու են իշխանության կենտրոնից կամ կատարողներ և այլ տարբերակ հնարավոր չէ, մինչև այն ժամանակ, եթե լինի այդպիսի ժամանակ, երբ ունենանք արդար ընտրություններ և իշխանությունը փոփոխելի կլինի, այդ ժամանակ միգուցե կարելի է քննարկել, բայց այդ տեսնելով ով ինչպես է աշխատում, ինչից է աշխատված։ Սահմանադրական իրավունքի մասնագետ Գաբրիել Բալայանը համամիտ է, որ նման մտահոգություններ կան, սակայն գործող և ներկայացված սահմանադրության նախագծում կարգավորումների սկզբունքային տարբերություն չի տեսնում։ Իսկ հիմա չկա այդ մտահոգությունը։ Հիմա էլ նույն ձևով հիմա է ընտրությունը, ոնց որ նախատեսվում է, էլի ազգային ժողովի նախագահ ներկայացնում է, ազգային ժողովը ընտրում է։ Ինչ վերաբերվում է հիշյալ մարմինների անկախության հարցին, ապա Գաբրիել Բալայանն իր առաջարկությունն ունի։ Իշխանությունները տարանջատվում են, հա, օրենսդիր, գործադիր և դատական իշխանությունների, ես կավելացնեի մեկ տող և առաջարկությունների մեջ ներկայացնելու եմ սահմանադրական այդ բարեփոխումների հաստատ ժողովին, որ նաև պետք է համագրել բացի դրանից անկախ մարմինները։ Փաստորեն մենք ունենք մի շարք մարմիններ, որոնք որևիցե իշխանության ճյուղի մեջ չեն մտնում, և նրանք սահմանության տրամաբանությունի ձեռքում են, որ դրանք այդ իշխանություններից մեկի կցորդը պետք է լինեն։ Նոր սահմանադրության նախագծով հիշյալ ինստիտուտներին նվիրված գլուխներում հատուկ ընդգծված է այն հանգամանքը, որ թե մարդու իրավունքների պաշտպանը, թե վերահսկիչ պալատի նախագահը հրապարակային ելույթներում պետք է քաղաքական զսպվածություն ցուցաբերեն, հատկապես այս դրույթները լուրջ քննարկությունների են ենթարկվում։ Քաղաքականապես զուսպ լինելու կոչը կեղծ կոչ է։ Դա ընդամենը մեծ ընխարի իշխանությանը չկպնելու, անկարս չքնադատելու կոչ է։ Իրավունքը և քաղաքականությունը միմյանցից անբաժան են։ Այն իրավաբանը, որը կասի մորանանք քաղաքականը, խոսենք իրավականից, արդեն խապնում է, պարզապես ցույց է տալիս, որ վախենում է ինչ-որ բաներից։ Գաբրիել Բալայանը, սակայն, կողմ է նման դրույթի առկայությանը։ Քաղաքական զսպվածության, հա, կոչն է, թե ինչպես պետք է դա իրականացնող մեխանիզմները որոնք են, ճիշտ ասած այդքան էլ դեռ ագնառու չի սահմանության տեքստից, սակայն մի բան ագնառու, որ պաշտոնակության հիմք կարող է հանդիսանալ։ Նրա խոսքով ներկայիս գործող խորհրդությամբ էլ արգելվում է հիշալ անձանց կողմից քաղաքականությամբ զբաղվելը։ Նա առավել առարկայնորեն խոսում է վերահսկիչ պալատի ոչ բավարար գործունեության մասին և նշում, որ միգուցե նոր սահմանադրության ընդունումից և նոր օրենսդրական դրույթներից հետո առավել հստակեցվի վերահսկիչ պալատի գործունեության ծավալը։ Ահա այն, ինչ առանձնացրել էր իրավական շաբաթը ձեզ համար, իրացրեք իրազեկ լինելու ձեր իրավունքը, կհանդիպենք մի շաբաթ։